Ժողովուրդ ջան, բարև։ Ժողովուրդ հələ ձերքերդ վերև հանեք բոլորը։ Հələ մեջքերդ տեսեք ժողովուրդ։ Կա ստեղ մարդ, որ կհավատա, որ Նիկոլը չի ծախի Արցախը։ Կա ստեղ մարդ, ով որ կկասկածե, որ Նիկոլը դավաճան չէ։ Ուրեմն եթե կա, ես բոլորիդ հենց ստեղ կագնած, կապացուցեմ, որ հենց ստեղ կագնած դու կմի, կտեսնիկ որ Նիկոլը, մեր մուծած հարգերով, սպյուրքի ուղարկած փողերով, շարունակեգը բոլորիս խապեն, ու դուրմար հենց եկավ պա ուշադիր եղեք, դուք ընտամենը պտի շրջվիք, ու նայեք այս հետևի շենքի էկրաններին, այը մի ֆիքսեք ես էկրանները, ու կտեսնիք հետո, յորիկը մեզի մինչև հմի շարունակի կխապեն, սպյուրքի ու մեր մուծած փողերով, իսկ հմի նայեք ընցի, ժողովուրդ, մեզի, թուրքի դեմը կսած ղեկավար պետք է, Փաշինյան Նիկոլ, գիտես ինչի ես ես բառապաշարով կխոսամ, որովհետև այս բառապաշարը դու երկու տարի կես առաջ բերիր ու դարձրեցիր քաղաքական դիսկուրսի լեզվական պաշար, դու պլենտուզիս ներկևիչը ծրեցիր քաղաքականությունը դուրմաշ, այ հմի ես բառապաշարով ես կեզ ետ պտի խոսամ, բոլոր են մարդիկ, ովքեր անդադար այս օրերի ընթացքում, երբ որ ես քննադատեմ գերագույն գլխավոր դավաճանին, ինձ անընդհատ կհարցնեն, իսկ դու ինչ ես ել Արցախի համար, ուրդիս քեզ ետ կան տուղ, հմի ես ձեզի կսեմ ուրդիս ինձ իտ կան տուղ, ուրեմն երբ որ դուք 90-ականների ձեր երեխեքին փախցնեիք Հայաստանից, համելնոր համար որ չեր տան Արցախ ծառայել, հմել պատերազմի ժամանակ կամուֆլաժները հագցնեք ու սելֆի կենեք, դուրսը, ես 98 թվին, իմ 18 տարեկան աղբոր ես, կամուֆլաժ հագած, Արցախից բերել եմ լենդական թաղել եմ, այդ ուրբար է իմ թուխս, այ ես ծիրանշանն է, իմ թուխս, աղբորս կերեսպանն է, իմ թուխս, մորս հարստունքներն են, իմ թուխս, հորս ապտակներն են ընձին, իմ թուխս, իմ ուսուցիչներս են, իմ թուխս, ստեղ կարտած կրվող տղեկներ, ծապտավեք իրաց, դուք լավ գիտեք Նիկոլ ով է, Նիկոլը դավաճան է, Նիկոլ դավաճան, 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 ժողովուրդ, տղամարդու պերնից եթե խոսքը պտի երնի, ուրեմն ինքը տեր պտի կագնի իրա խոսքին, Փաշինյան Նիկոլ, Ստեփանակերտի մեջտեղը կանգնած, ղժացիր, Արցախը Հայաստանը և վերջ, ուրեմ ուտիլով շիտ! Ադիկայդյանի ազգային հերոս! Սասուն Միքայելյան, հրամանատար, կամանձիր, ես ձեզի շատ կհարգեմ, սպասեք ժողովուրդ, սպասեք, Սասուն Միքայելյանը կռիվներով անցած տեղա է, բայց մեր հարցեմ տամ ձեզի, պարոն Միքայելյան, երբ որ դուք կանգնած հաշտագից, հայտարարեցիք, որ Թավշյա հեղափոխությունը ավելի կարևոր իրադարձություն էր, քան Արցախյան ազատամարտը, ավելի կարևոր էր պարոն Միքայելյան, ժողովուրդ ավելի կարևոր էր, պարոն Միքայելյան, ազգային ժողովում
Պարոն Մարուկյան Էդմոն կներես օրես օրինակ եք մեր ուղղակի շատ պատկերավոր է։ Ազգային ժողովում, երբ որ Էդմոն Մարուկյանը պարշեին ստեց, դուք ես Սասուն Միքայելյան, պարշեին շիչ, վայնացակ, թրակ էդ մե փոքր բանի համար, զարգեցիք Էդմոնի բերնին։ Հիմի խնդրեմ կը, ինձի պետք չէ պատասխանել, դուք ձեզի պատասխանեք։ Եթե Մարուկյան Էդմոնը կապիտուլյացիայի պայմանագիր ստորագրեր, դուք ինչ կտեք իրար։ Ժողովուրդը ինչ կներ։ Նիկոլով է, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Փաշինյան Նիկոլ, դու 2 տարի ու կես խապել ես մարդկանց։ Երբ որ քո կառավարմանը 100 օր լրաց, դու 100,000 միտինգի մոտ, 100,000 միտինգի մոտ, պարսեցիր, ժողովուրդ, եթե ես գամ, որ Արցախի բանակցային հարցում կա այնպիսի մի լուծում, որը բավարարելու Հայաստանի Հանրապետությանը, ես ձեր լորիդ կասեմ։ Եկել ես էլ է ժողովուրդ ձեզի իրավորոշումը։ Ժողովուրդ ջան, ուրեմն լսեք, Սերժ Սարգսյանը, երբ որ ԵԱՏՄ մտնելու ուտը ստորագրեց, այդ Մուտիլովշիկ Նիկոլը մատի փաթաթան էր սարքես, ես մեկ գիշերվան քնած ԵԱՏՄ մտնելու թուղթ ստորագրեց։ Ու հասնելու ծաղկանքը մեկ գիշերում, Դավաճան։ Հիմի ժողովուրդ ջան ուշադիր լսեք, ստեղ հանրապես չկա, աղքի նոր, ստեղ Արցախի ժողովրդի հարցն է։ Կապիտուլյացիա ստորագրած խելքի տակ, մենք ուզում ենք ապրել։ Ստախոս մարդու ղեկավարության տակ, մենք ուզում ենք ապրել։ Իսկ հիմա ուշադիր եղեք, եկավ շատ կարևոր բան։ Թե եթե մոտենան գծտանելու նորմալ է ժողովուրդ երեկել քնչական են տարել։ Հիմի ուշադիր եղեք, ու դուք կտեսնիք որ Նիկոլը շարունակեք մեզի խապել է որ 44 օր խապել է մեր փողերով։ Ուշադիր։ Հիմին այս մարդը մեզի 44 օր կերակրել է որ մենք հաղթելու ենք, չէ։ 44 օր։ Պատերազմը բրձել է, չէ՞ իշխորը։ Բայց այս մարդը շարունակեք մեզի ասել որ մենք հաղթելու ենք։ Անդադար։ Հիմի ես պրոստը ձեզի մի հատ բան պետք է ցույց տամ։ Ու դուք պետք է այդ ընթացքում ման գաք, տեսնիք այդ կողքեր հարցրունին կտեսնիք, այլ ուշադիր նայեք այդ էկրանին, ու տեսեք քանի անգամ մեր իսկ մուծած փողերով այնտեղ կֆռա հաղթելու ենք պաստարը։ Սաղ տեղերը խփած է մինչև հիմի հաղթելու ենք։ Դուք չեք ամեն, չէ, գետինը չեք մտնի, փոխեցին, հենց նոր փոխեցին ժողովուրդ ջան։ Անդադար ֆռարկը հաղթելու ենք, այ տղա, հաղթեցինք մենք, ժողովուրդ կապիտուլյացիայի բերեց այս մարդը մեզի։ Ու մի ամենակարևոր բանը լսեք, եզակի շանս ու եզակի հնարավորություն ունենք մենք, որպեսզի արագ կրնանանք նոր բանակցող ունենանք, որովհետև այս մարդուն էլ այս մարդ լուրջ չի ընդունել, պարտված մարդուն էլ այս մարդ լուրջ չի ընդունել, որ մեր լուրջ ղեկավարը դրսի, તો Ալիևը ինչի պետք է այս մարդուն լուրջ ընդունել, իրա երկրում ման թափկու դավերը բիզիմդիր կենե, այդ տղա քեզի ով պետք է լուրջ ընդունել, եթե դու արժանապատվություն ունիս, կանգնար ազգային ժողովում սիշ, գիտեք ինչի եմ ես պատրաստ, էշտամու սովին նույնիսկ, ընգեր, հազարավոր զոտ տվեցիք ցուցակների մեջ քո անունը չկա։ Ուրեմն եթե դու ասում ես որ պատերազմը կանգնացրել ես 44-րդ օրը, որպեսզի հավելյալ զոհեր չեղնին։ Պատերազմը սկսվելուց ի վեր 3-4 օրը մենք քեզ տարբեր առաջարկություններ են ներկայացրել, որպեսզի դու դադարեցնես պատերազմը։ Ամեն անգամ ինչ որ բան զիջելով, բայց ոչ ես խայտարակ ձևով, եթե դու կմտածեիր մեր զինվորների կյանքի մասին, 5-րդ օրը դադարեցնեիր, դուխ ունենայիր
կայք ժողովրդին սեր ժողովուրդ ջան, մեր երեխեքը կկոտորվին, որովհետև մենք 4 տարբեր պետությունների դեմ կկռվենք։ Սպես տարբերակ կա, եկեք այս սպասը զիջենք, բայց մեր երեխեքին պահենք, որովհետև ես ձեզի խոստացել եմ, որ 2050 թվին մենք պետք է դառնանք 5 միլիոն, ուր ամուտիլով շիտ, ուր են այդ տղեկը, ինչի տարած կոտորեցիր։ Դուք ու բառապաշարովդ բերել ես, ու մտցրել ես, լավ հման արդայդությունը, Փաշինյան Նիկոլ, նիարել ես 45 օրվա, լապըտ պաքսել է, հվա ետ մեր երեխեքի, անունը օրետ լապ հմանիտ մեջ լծեցիր վամպիր, խմեցիր, չկշտացար, եթե նամուս ունիս, Փաշինյան Նիկոլ, չնայած ինչ կխոսամ, նամուս, հիշեք, մի այդ շատ կարևոր բան, սաղ կյանքը այդ մարդում պետք է հետապնդե Նիկոլ Դավաճան բառերը, ամեն օր, ով կուզես տեղ խոսա, երբ հետևում շունչ կաշեց, դուք պետք է խշակ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, ժողովուրդ, ձեր հոգուն մերնի, ձեր կյանքին մերնի, ձեզի կաղաչ եմ հասկացեք, ստեղ ոչ իշխանության կռիվ կա, հեչ մի բանի կռիվ չկա, բանակցող է պետք փոխվի, բանակցող է պետք փոխվի, որ կրնանա էստա, ամեն սանտիմետրի համար, ամեն գյուղի տան համար, ամեն են տան համար, Նիկոլ, որը մի վառեն կմարտի, որ թուրքի բաշիկ չդարնա, ստահատ, անեցվիս դու, Ուրեմն, Լևոն Տեր-Պետրոսյանը, Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ, Հայաստանի իր կառավարման ժամանակ Արցախի համար շատ բաներ է, մենք Արցախը ազատագրել ենք իր կառավարության օրոք։ Հարգում եմ ես իրան, այո, սիրում եմ իրան, ոչ։ Ռոբերտ Քոչարյանը, որը շատ բաներ է, թե Արցախի, թե Հայաստանի համար, հարգում եմ ես իրան, գուցե, սիրում եմ իրան, ոչ, Սերժ Սարգսյանը, որ կարող եմ ժամերով խոսալ, ինչ արե, ինչ չի արե, ինչն է սխալ արե, հարգում եմ ես իրան, գուցե, սիրում եմ իրան, ոչ, Նիկոլ Փաշինյան, ես քեզ ոչ հարգում եմ, ոչ սիրում եմ, ես քեզ ատում եմ, ստահակ, Իսկ հիմա ես եմ քեզ հարց տալիս, այնպես ինչպես քո սաղ թափ տպուկները, որ լծել ես ինտերնետներում, ու իրենց թվում է, թե Արցախը ինտերնետով, ֆեյքերով պետք է պահենք, ուշադիր լսել, իմ ժողովրդիս անթասիբ չսես, ով իմ ժողովրդիս է անթասիբ, թասիբս կանեմ լուսը կկոխեմ, Փաշինյան Նիկոլ, ինչ ես երետ ու Արցախի համար, հանձնել ես, կուզես սաղ Հայաստանը ասվալտ է, կուզես ծերտան սպալնին ասվալտ է, պատմության մեջ դու չես մնա ասվալտ ենող Նիկոլ, պատմության մեջ դու կմնաս Արցախը հաստատ ստան, րոպեանոց ինտերվյու տվեցի։ 7 րոպեանոց ինտերվյուից հետո ինձի տարա կենտրոնի քնչական։ Այսօրվանից հետո կարող է ԱԱՑ տալը։ Բայց ժողովուրդ ջան, փորձը ցույց է տվել, որ ում կտանին ԱԱՑ գիշերը մնակը, մյուս օրը կերտա կառավարության շենք։ Ուրեմն Աստված կանչի այդ տղա, որ ես այնտեղ չհայտնվիմ, որովհետև դանդվիկ պետք է դու ու կուսախ Գերդաստանը, որ սեցիկ պատրաստեք երթակ զոհվելու, բայց ցուցակների մեջ ձեզնից ոչ մեկի անունը չկա, կամ
Ուկա Գրիգորյան, ուկա Սարգսյան, ուկա Առաքելյան, ուկա բազմաթիվ հայկական ազգանուններ։ Դու Արցախը հանձնել ես ու գալու է նոր մարդ։ Իմ համար մեկ է ով է Արցախի բանակցային սեղանի վրա թեկուզ ամեն սանտիմետր հնարավոր եղնի փոխել է փաստաթղթի մեջ, իսկ նոր բանակցողը այդ հնարավորությունը ունի։ Ահա մեմուտի լովկեմել է սկսե ֆռնցնել այդ մարդը։ Թե իբր ստեղ հավաքված մարդիկ կուզեն պատերազմը նորից սկսվի։ Դու լսե, այ ուլ որ կրնացել ես քու զանգվածից համոզես ուլ ստեղ կրտված մարդիկ են կանգնած սաղ հասկնանգոշ Ռուսաստանի զորքը արդեն մտել է Ռուսաստանի մտած զորքի թեմ ով պետք է պատերազմ հայտարարի Օչխար Ալիևը մենք պետք է կռվենք մեր դաշնակիցների թեմ պատերազմը չի եղնի ժողովուրդ ջան պատերազմը վերջացել է մեզի պետք է մի բանակցություններով այդ հարցը ինչ որ մեծևի առաջ տանել ժողովուրդ կներեք էմոցիոնալ խոսացի բայց ուրեմն իմացեք չի կրնա եղնի մեզ մի ադմ բան որ մեզի ղեկավար է պարտված ղեկավարը այն մարդը որը կապիտուլյացիա ստորագրելուց առաջ եկեք պայմանավորվենք որ ինչ էլ եղնի մենք մեզի պարտված չենք համարել դու այդտեղ դու կպատկերացնես եկուս մի ըմբիշն Հայաստանից օլիմպիական խաղեր էր տալուց առաջ, եկես ժողովուրդ ջան եկեք պայմանավորվենք, որ ինչ եղնի, ես մենք մեզ պարտված չենք համարել, ես կուկամ կսեմ օլիմպիական չենք տոնում։ Լսես տեղ հիմար չկա, ստախոս, ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը, սկամ բանից հետո, կարող է ղեկավարել Հայաստանը։ Նիկոլը ամենամեծ անեծկներ, որը եկավ հայ ազգի գլխին։ Ես խոսացողը փոխանցեմ իմ մյուս խոսացողին, բայց միշտ հիշեք ձեր կյանքին մերնի։ Հայոց բանակը, հայ կամավորը, հայ պայստազորայինը, հայ ժողովուրդը, որը քիշեր ձերեք բլոկադային Լենինգրադի պես սնունդ, դեղորայք, տաքշոր, կահավաքելու առաջնակից կուղարկեր։ Ով է ժողովրդին, անվան է անթասիվ, ես իրան ծնող է։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Դե ուրեմն ձեռքերդ վերև։ Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, ձեր կյանքին մերնի, դուխովը դոշին կրելով չէ, դուխովը ճակտին կրելով չէ, Երևանի կաշկին տղեք, Լեննագանի կաշկին տղեք, համայն հայության կաշկին տղեք, մեր քուչեկի մեջ, մենք մեր դոշերին, գրեինք կը դուխով, որ իմանային մենք դուխով եք, Դե ուրեմն, այս է իմ դուխս, այս զինանշանն է իմ դուխս, ու այս զինանշանը մինչև կյանքիս վերջ, փառքով պտի տանիմ, իսկ դու Փաշինյան, անիծվից պտի, սերունդ է սերունդ,